Ավազյան, այս իրավիճակում երբ որ արդեն կնքվեց համաձայնագիրը Հայաստան-Ռուսաստանը, Եռակողմ համաձայնագիրը, մեր անելիքները հա որոնք են, հիմա մենք ինչ ենք, մեր դիվանագիտությունը։ Բարեք միկրոֆոնը ցույց տուն այնտեղ փոքր, հա։ Հա։ Մենակ մի հարց է, հա։ Մի հետ մի հարց էլի։ Մի հարց էլի։ Ես հանդիպում եմ գնում։ Մի վարկես կներեք, մի վարկես մտածեմ։ Ես հարց տամ այդ դեպքում, պարոն Այվազյան, որքանով եք կարծում կրում այս կառավարությունը պատասխանատվություն ստեղծված փաստաթղթի վերաբերյալ և որպես նորանշանակ նախարար, ոնց եք գտնում այդ փաստաթուղթի ավելին կարող էինք ստանալ։ Իլրումն հարց հարց։ Մենք հարց ենք տալի և ավարտում ենք, հա։ Նոր պարոն վարչապետը կառուցան իստի ժամանակ հայտարարեց, որ ստանձնում է ամբողջական պատասխանատվությունը մինչև պատերազմը, այդ պատերազմից հետո մեր անելքների կողմից։ Ինչ ձախողված փաստաթուղթ է դա ասես։ Դա ձեր որակումն է, դա ձեր որակումը ինչպիսին է։ Ես չեմ ողնաբանում, ես նոր եմ ստացել իմ պարտականությունը, ռազմադաշտում ունեցել ենք ձախողում և դա պետք է ճիշտ գնահատենք, որտեվ անհամաչափ ուժերի դեմ ենք հերոսաբար մեր զինվորները դիմադրում, հիմա ամբողջ մեր խնդիրը անել հնարավորը, որպեսզի կանանամ իրավիճակը և խնդիրը տեղափոխել։ Պարոն Այվազյան, այս փաստաթղթից հետո դիվանագիտության մեջ ևս եղել է։ Ես չեմ համարում, որ դիվանագիտությունը։ Պարոն Այվազյան, այս փաստաթղթից հետո ներկայիս իշխանությունը չլսեցի դիվանագիտության։ Ոչ, դիվանագիտության մեջ մենք ծախողում չենք։ Այս փաստաթղթից հետո ներկայիս իշխանությունները ինչպես են շարունակելու բանակցություն։ Պարոն Այվազյան, գնեք եւ մեկ հարց եմ։ Ես խնդրեցի, մեկ հարցով ես ձեր անվան հետ կապվող այդ հրապարակումները ինչպես կմեկնաբանեք։ Ովքեր ինձ ճանաչում են, շատ լավ են ինձ իմացել։ Եվ եթե ես պատասխանություն ես վերցրել եմ, ուրեմն նախ եւ առաջ ես գտնում եմ, որ սա մեր պարտքն է, բոլորիս պարտքը, եւ նախ եւ առաջ այսօր, որ խնդիրը տեղափոխումա դիվանագիտության դաշտ, մեր պարտքն է անել հնարավորն եւ արժանապատիվ լուծում գտնել։ Սա մեր պարտքն է, մեր զինվորների առջեւ։ Պարոն Այվազյան, տեսակետն այն։ Շնորհակալություն։ Պարոն Այվազյան, դրական որևէ փաստաթղթ կար այս փաստաթղթի մեջ մեր համար։ Դրականը, որ պատերազմը կանգնեցվեց։ Շուտ կարող է կանգնեցվել։ Շուտ, ավելի շուտ։